Նիկոլ Փաշինյանի հակապատկերն է կամ հակառակը Նիկոլ Փաշինյանն է Նիկոլ Փաշինյանը մսխել է Վազգեն Սարգսյանի ժառանգությունը Վազգենը Նիկոլ Փաշինյանը վախտային ժամանակ ընդամենը բանակիցեմ հոդ վազգեն երկրում եւ Վազգենը Փաշինյանը մսխել է Վազգեն Սարգսյանի թողած ժառանգությունը այսօր ինչ խոհերով եկաք ձեր խոնարհումը մատուցել Վազգեն Սարգսյանը մեր ազգին մեզ բոլորիս սպարապետի 65-րդ տարեդարձի արդիվ Սպարապետը հայոց դնագույն պատմության մեջ ազգային պետական երևույթ էր եւ երևույթ է եւ ինչքան տարիները գնան այնքան հայ ժողովուրդը Հայաստան պետությունը զգալու է Սպարապետ Վազգեն Սարգսյանի ֆիզիկական բացակայությունը այս Սպարապետի գործը կա կա որովհետև Սպարապետի գործը դա անկախ Հայաստանն է, դա ազգային Հայաստանն է, դա Արարատ լեռն է, Արարատի խորհրդանիշն է, դա Նեմեսիսն է, դա Արցախի ինքնորոշման իրավունքն է, հայկական Արցախն է, եւ եթե կան քաղաքացիներ, ու դրանք շատ են, որոնք հավատարիմ են 88-ի արժեքներին, դրանք Սպարապետի գործի շահունակողն են։ Սպարապետի մեծությունը 88-ի շարժման խորհրդանիշ լինելն է, Արցախի ազատագրող խորհրդանիշ լինելն է։ Սա է։ Եթե դրանից անենք, Վազգենի ամբողջ մեծությունը ինչի մեջ է, ինքը որ մեր բանակի հիմնադիրն է, իսկ այդ բանակում դեմ էր կռվում։ Կռվում էր ադրբեջանա-թուրքական հերոսակների դեմ։ Ինչի համար։ Հանուն Հայաստանի ու Արցախի ազատագրության։ Սրանք ինչ արեցին։ Սրանք եկան Վազգենի գործի հակապատկեր գործողություն արեցին, ճանաչեցին Արցախը Ադրբեջանի կազմում, որև դուք պատկերացնում եք Վազգեն Սարգսյանը լիներ վարչապետ, Արցախի վրա Ադրբեջանը հարձակվեր, ու Սպարապետ Վազգենը մտեր ուղիղ եթեր, Նիկոլի նման ասեր, մենք մեզ չենք կարող ներքաշել պատերազմի մեջ։ Վազգեն Սարգսյանը հայկական Արցախի խորհրդանիշն է, Նիկոլ Փաշինյանը պարտության եւ Արցախը հանձնելու խորհրդանիշն է։ Պատահական չէ, որ այսօր Հայաստանում չի, չէ՞, գնացել է Եգիպտոս։ Կոմպլեքս ունի է Վազգենից։ Եկել է։ Հա։ Այսպես է իր եղբայրը Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Ես Վազգեն Սարգսյանի եղբոր եւ իր Միվարքյան լսի։ Համաձայն չէ։ Ցավը տանեմ։ Ես սա այնտեղ է չէ՞ էլի։ Սա սուրբ տեղ է ինձ համար։ Վազգեն Սարգսյանի ընտանիքի հետ կապված ես ոչ մի բան, ամեն մարդ իր կարծիք ունի։ Ես իմ կարծիքը հրապարակային ասել եմ։ Ամեն մարդ կգնա վերև ասում ես չեմ կարծում որ դավաճանների արցախ հանձնողների արցախ հայաթափողների արցախ ադրբեջանի կազմ ճանաչողների 5000 զոհ տվողի հանուն ոչինչ ինչպես իրանք էին ասում շուրջ կարելի համախմբվել չի կարա լույսը խավարի հետ համախմբվի։ Չի լինում, իսկ պատմության մեջ տենց օրինակ չկա, որ լույսն ու խավարը համախմբվեն։ Իսկ Վազգենը լույսն է, Նիկոլը խավարը։ Վերջ։ Ես պարզ բան եմ ասում, Վազգեն Սարգսյանի մեծությունը, նրա այդ գրանդիոզ, այդ մասշտաբը, ինչի մեջ է։ Որ այդ մարդը Արցախի համար մահապարտեր վերցրեց ու գնաց, չէ՞։ Ինքը Քոչարես չէ Արցախն ազատագրել։ 98 թվականին Վազգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան երեկը ինչի դեմ էր։ Փուլային տարբերակի, որ Արցախը հանկարծ չլինի Ադրբեջանի կազմում։ Վազգեն Սարգսյանի կյանքի ամենամեծ նպատակը եղել է Արցախի հայկականությունը։ Ես պարզ հարց եմ տալիս, կա մեկը, որ կարող ասի, որ Վազգենը կհամակերպվեր Արցախի Ադրբեջանի կազմ լինելու հետ։ Կա մեկը, որ Վազգենն ի՞նչ կաներ նրան, ով որ մտներ եթեր ու ասեր, դե Ադրբեջանը հարձակվել Արցախի վրա, մենք չենք խառնվելու։ Մեզ չի հաջողվի ներքաշվել պատերազմի մեջ։ Ի՞նչ կաներ Վազգենը։ Արդյունավետ կթքեր այդ մարդկանց վրա։ Բայց պարոն Շարմազան, դա չխանգարեց, որ Վազգեն Սարգսյանի տարիներ շարունակ դեմոնացնող խմբակը այսօր գա եւ բաց ճակատով բարձրանա Եռաբլին։ Լիանա անամոթությունը Զարա ջան սահմաններ չունի։ Անամոթությունը սահմաններ չունի։ Մի զարմացեք։ Հիմա մի բան ասում եմ, ես ոչ թե կորցնող եմ։ Տեսնում ես։